Դեռ մանկուց դրսևորվեցին նրա բազմաթիվ շնորները։ Դպրոցին զուգընթաց սովորում էր Մերկուրովի անվան նկարչական դպրոցում, կլարնետ էր նվագում, գուսանական ու ժողովրդական երգեր էր երգում, բանաստեղծություններ գրում, Գյումրիի տեքստիլ կոմբինատի թատերական ինքնագործ խմբի ներկայացումներում փոքր ու մեծ բազմաթիվ դեր էր խաղում, մինչև որ մի օր բացահայտվեց զարմանահրաշ արտիստը։ Գյումրիի վարպետաց և Ռուսթավելի փողոցների խաչմերուկում է գտնվում Ֆրունզիկ Մկրտչյանի թանգարանը։ Այստեղ է, որ նորից բացահայտում ես մեծ վարպետին, զգում նրա ներկայությունը, հուզվում, կարոտում։ Թանգարանի շենքը 19-րդ դարի կառույց է, ժամանակին սա Ֆրունզիկ Մկրտչյանի սիրած վայրերից մեկն է եղել, ուստա կարող հաշանանը։ Երբ որոշվում է շենքը թանգարանի վերածել, նորոգվում է, բարեկարգվում, կահավորվում և 2006 թվականի դեկտեմբերի 20-ին բացում իր հյուրընկալ դռները։ Թանգարանի ցուցանմուշների մեծ մասը Ֆրունզիկ Մկրտչյանի թոռնուհին Իրեն Տերտերյանն է նվիրաբերել։ Լուսանկարներն ու բեմական հագուստներն էլ նրա եղբայրը Ալբերտ Մկրտչյանը։ Դերասանի թանգարանը դեռ համալրվում է։ Մի երկու անգամ բեմում քեզ տեսել եմ, իսկական հայ ես, միայն թե անունը տեն չի, փոխիր, Մհերտիր, բայց փոքր Մհերի նման ժայռում չփակվես, այլ ժողովրդիդ հետ եղիր, նրանով ապրիր, մեծացիր։ Այսպիսի զրույց է ունեցել դերասանը նկարիչ Մարտիրոս Սարյանի հետ, որից հետո Ֆրունզը դարձել է Մհեր։ Թանգարանը 3 մասից է բաղկացած, ցուցանմուշները բազմազան են, հետաքրքիր, յուրաքանչյուրն իր պատմությունն ունի։ Նկարում Մհեր Մկրտչյանի առաջին կինն է, դերասանուհի Դոնարա Փիլոսյանը, նրա երկու զավակների մայրը, որը 20 տարի փակված մնաց Սևանի հոգեբուժարանում և այնտեղ էլ մահացավ։ Ուրախ տխուր մարդը, նաև այդ պատճառով այդպես կոչեցին մեծ դերասանին, որը ուրախացնելով բոլորին անձնական երջանկության այդպես էլ չարժանացավ։ Երկրորդ կինը արձակագիր Հրաչյա Հովանիսյանի դուստրն էր, դերասանուհի Թամար Հովանիսյանը, նրա հետ էլ ամուսնական կյանքը կարճ տևեց։ Վաղ կորցրեց նաև զավակներին, որդին Վահագնը մոր հիվանդությունն էր ժառանգել, իսկ դուստրը նունեն ավտովթարի զոհ դարձավ։ Որդին է նկարել հորը, ասում էին, որ Վահագնը սիրում էր միաժամանակ երկու ձեռքով նկարել և ստացվում էր շատ համաչափ։ Դիմանկարը հոր մահից հետո է արել ու նշել, որ տանը գրեթե միշտ այդպիսի դեմք ուներ։ Մհեր Մկրտչյանի բանալիների հավաքածուն է, ուր գնում էր առնվազն մեկ բանալիով հետ էր գալիս։ Թատրոնում երկար տարիներ հենց այս զարդասեղանի դիմաց է հարդարվել և իր դերերին պատրաստվել։ Դերասանի սիրած սեղանն էր և որքան հնանում էր, իրիսկ խոսքով այնքան ավելի հարմարավետ էր դառնում։ Հարդարվելու պարագաներն էլ են նույնությամբ սեղանին դրված, եղբայրը Ալբերտ Մկրտչյանն է նվիրել թանգարանին։ Մհեր Մկրտչյանի թատրոնում խաղացած բեմական հագուստներից մի քանիսն են։ 1950 թվականից դերասանն արդեն թատրոնում էր։ Մեծ ու փոքր շուրջ 35 տարբեր դերերից հետո ակնհայտ դարձավ, որ թատրոնը եկել անսովոր արտիստական արժանիքների տեր, տաղանդավոր մի դերասան։ Այնուհետև հայտնվում է Թատերական ինստիտուտում, անվանի դերասան Վաղաշյանի արվեստանոցում, միանգամից երկրորդ կուրսում։ Ինստիտուտը դեռ չէր ավարտել, երբ 1954 թվականին Աճեմյանը հրավիրում է Սունդուկյանի անվան թատրոն Շիրվանզադեին նամուս դրամայում Կուժուկուլա վաճառող Բրութ Հայրապետին մարմնավորելու։ Հենց Հայրապետով էլ սկսվում է Մհերի հաղթարշավը Մայր թատրոնում։ Քառորդ դար 1954-ից 1978 թվականներին խաղում է Սունդուկյանի անվան ակադեմիական թատրոնում անձնավորելով 25 կերպար։ Նկարում Մհերը Ժորա Հարությունյանի Սրտի արատ պիեսի Գվիդոնի դերում է։ Մհերը Գվիդոնով բեմ դուրս եկավ ավելի քան 500 անգամ և դերացանկում նրան փոխարինող անուն չհայտնվեց։ Դրոշները խորհրդանշում են այն երկրները, որտեղ Մհեր Մկրտչյանը պախտասար աղբար է խաղացել։
Հակոստը սկզբում Հրաչյա Ներսիսյանին է պատկանել, հետո հանձնվել է Մհերին։ Շատերն են ասում, որ հենց բախտասար աղբարով Մհերը դարձավ բոլորինը։ Թանգարանում շատ են նաև Մհեր Մկրտչյանի խաղացած ֆիլմերից հագուստներ և իրեր։ Կամոդն ու Մահճակալը մեր մանկության տանգոն ֆիլմից է։ Պասպորտս տուր։ Ստու արմեն դրա։ Իդի դերասանություն թող, երեք տղեկը վերես կխնդայինք, որ գելիս փեմի վրա գաբիկություններ կենես։ Ես չեմ եղրի, դու կմնաս։ Մենակ թե դերասանությունը Մհերը։ Մհերը։ Ես մենակ իր կամոդը կուզեմ տանին։ 0159-ը Արտադրությունից արդեն դուրս եկած զինվորական այս գործիքը Գալիկոնը, շատերը կճանաչեն նվագախմբի տղաները ֆիլմից։ Իսկ Դաշույնը խորհրդահնդկական Ալիբաբան և 40 ավազակները ֆիլմից է պահպանվել։ Հետո մենք ենք մեր սարերի իշխաններ, Նահապետի Ափրոն, Կտորմը երկնքի Գրիգորը, Հինորերի երգի փոստատար Նիկոլը։ Լավն է, չէ՞։ Լավն է։ Ձեր հարևան կարոյին գիտես։ Կարոյին, չէ։ Այզուր չիտես։ Այսկանց Նիկինի մաքրը։ Դերասանը հաճախ իրեն փղի հետ էր համեմատում, որը կնչիթով վերցնում էր երջանկությունն ու շատրվանի պես սփռում մարդկանց վրա։ Երբ նկարվել է զինվորը և փիղը ֆիլմում, հումորով ասել է. «Վերջապես կամի քիթ, որի կողքին ես իմից չեմ ամաչում»։ Արմենակին մարմնավորել է հենց այս հագուստով։ Նա, ջրի սաբակա։ Դե ի պատլիզվեսը։ Հայ ֆիլմում նկարահանվելուց բացի Մհեր Մկրտչյանը նաև Մոսֆիլմի հետ է համագործակցել։ Առաջին իսկ դերը, որ խաղացել է Ռոլան Բիկովի «Ալբոլիտ 66» ֆիլմում, կինեմատոգրաֆիայի մասնագետները միանգամից արձանագրել են, որ նոր ու ինքնատիպ տաղանդի հետ գործ ունեն։ Իսկ Միմինոյով Մհեր Մկրտչյանը դարձավ խորհրդային միության ամենաճանաչված դերասաններից մեկը։ Такие вопросы задают, что неудобно отвечать. Тайгаюм, օրինակ, երբ փայտահատները цаրի բնի մեջ նկատել են այս քանդակը, անմիջապես նմանացրել են հայ մեծանուն դերասանին, առանց որևէ միջամտության լակապատել են եւ ուղարկել Հայաստան դերասանին նվեր։ Թանգարանի տնօրենը, սակայն, ցավով է նշում, որ այսօր լուրջ խնդիրներ ունեն հագուստների ցուցադրության հարցում։ Փակ պահարաններում ցուցադրելու հնարավորություն չունենալու պատճառով ժամանակի ընթացքում դրանք վնասվում են։ Մհեր Մկրտչյանն իր արտիստական բնատուր անկեղծությամբ, հմայքով, նիստուկացով, անսպասելի համապատրաստից բեմական հնարքներով ոչ միայն իր ժամանակակիցներին, այլև այսօրվա մարդուն է ապշեցնում հուզում։ Մեծ դերասանի արվեստը համամարդկային է, հասկանալի և ընդունելի աշխարհի բոլոր ծայրերում։ Այցելեք թանգարաններ, հաղորդակցվեք անցյալի արժեքներին։